Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր որոշել եմ պատրաստել համեղ մուրաբա այս տեսակի տանձով, որը կոչվում է անտառային գեղեցկուհի։ Ես միայն այս տեսակով եմ պատրաստում, որտեղ շատ համեղ և շատ գեղեցիկ է հենց գույնը, շատ անչափ գեղեցիկ է ստացվում և համեղ։ Դուք էլ փորձեք, ձեզ դուր կգա։ Ինչ ենք անելու, վերցրել եմ մոտ 2 կիլոգրամ, կմաքրեմ կեղևները և կբաժանեմ 4-5 մասի, ցույց կտամ ինչպես եմ անելու, նույն բաղադրատոմսը կա նաև ռուսական ալիքում, հետևեք, լինկը բաղադրատոմսի ներքևում է, հիմա մաքրեմ և ցույց կտամ ինչպես եմ անելու, մաքրել եմ այս չափի մոտավորապես կտորները, 2 կիլոգրամ տանձի համար վերցնում ենք 1.5 կիլոգրամ շաքարավազ, 1-1.5 կարելի է նույնիսկ աչքաչափով անել, շերտերով այսպես, մի քիչ տանձը կլցնենք, նորից շաքարավազ, քանի որ ինքը հյութալի միտք չէ, ես ջուրել եմ լցնելու, 100 գրամ, ինչպես լավ ծածկին է, ջուրն էլ կլցնենք և կթողնենք մոտ 3 ժամ, երեք ժամից հետո նոր արդեն կեփենք, շաքարավազը համարյա հալվել է, ես հիմա կդնեմ եփվելու, մի հատ լավ կերա, կլուծվի շաքարավազը ջրի հետ և կանջատեմ, այս պրոցեսը կկատարեմ 3-4 անգամ, եփելով անջատելով, եփելով անջատելով, հենց ինքը սառում է նորից ենք եփում, 3-4 անգամ, այսպես կանենք և արդեն պատրաստ կլինի, արդեն 4-րդ անգամ եմ եռացնում, եփում, երկար չէ, 5 րոպե, 10 րոպե, հենց այսպես եռում է, անջատում եմ, վերջում ուղակի, արդեն պատրաստ եմ, մի պտղունձի չափ, լիմոնի աղկը լցնեմ ապահովության համար, որ չշաքարակալի, վերջ, կթողնեմ մի փոքր սառի և արդեն կլցնեմ բանկաների մեջ, շատ քիչ ստացվեց 2 կիլոգրամից, բայց շատ անուշ հոտ ունի, հյութն էլ ասես մեղր լինի, շատ համեղ մուրաբա է ստացվում, անչափ համեղ է ստացվել և շատ գեղեցիկ է, փորձեք անպայման հենց այս տեսակի տանձից, ձեզ շատ դուր կգա, ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է, բարյախորժակ, ցտեսություն։